Մենք շուկայից ենք եկել, հələ են կողմն էլ մի քիչ կա։ Ուրեմն, բանջարեղեններ ենք վերցրել, այստեղ ունենք ավոկադո, լոլիկ, համեմ, համեմը անվճար է իհարկե, բանջարեղեններից այստեղ ունենք սոխ, կարտոֆիլ, լայմ։ Եվ այստեղ նայեք, որ ասում է խիկամա, ժողովուրդ, էսի արմատ ա ու իր տեքստուրան նման է ոնց որ սենց կրտկրտան, ոնց որ սենց բողքի, բոլոքի ուտես, հա, տենց, բայց ինքը քաղցր է, իր վրա տենց չիլի, լիմոն են լցնում և սնեքի նման ուտում են։ Էս միրգ ա, կարելի ասել, համարվում։ Օրինակ, ասենք, մենք ձմերուկի հետ սեխ ենք կտրատում, իրանք ձմերուկի հետ էս խիկաման են կտրատում, հավելացնում ու վրեն դե իհարկե ձմերուկի վրա էլ, սեխի վրա էլ չիլի են լցնում և այլն։ Այստեղ ունենք սենց պոպոկ, և բանջարեղեններից էլի մի հատ փոքր բրոկոլի եմ վերցրել, այստեղ փոքր վարունգներ են, այստեղ սենց կտրատած արդեն իսկ բանջարեղեններ, այնտեղ հավի բուլյոն ունեմ, տեսնեմ, սարքեմ։ Սա հեսա ցույց կտամ, առել ենք, որ նախաճաշենք, նոպալ ա, կտրատած, եփած, համեմունքներ, բանջարեղեններ, այսինքն կանաչի, սոխ և չիլի կա կտրատած, սա հեսա նախաճաշում ենք, ձու եմ ձվաձև անելու, այսօր բան չենք կերել։ Եվ այստեղ միս ունենք, խոզի միս ա, ամբողջական սենց, մրգերից ունենք խաղող, ելակ ունենք, նայեք ինչ լավ ելակ ա։ Բանան ունենք, այստեղ ունենք մանգո, երեք հատ մանգո եմ գնել, որ էլի չիլիով ուտեմ։ Եվ ունենք գոյավա։ Մի քիչ գոյավա։ Այստեղ էլ իմ մեր այս բաներն ենք գնել, nuts, պիստակ և մուշ։ ԵՒ այստեղ տարբեր չիլիներ եմ գնել, որ ունենամ տանը ու և որ սոուս պատրաստեմ, հա, տենց տարբեր տեսակի չիլիներ են իրանք։ Այստեղ երևի մի երկու տեսակ չիլի ա, երկու տեսակ ա, այստեղ գուախիո, այստեղ մորիտա, տենց բան եմ պատրաստելու, սոուսներ։ Եվ կեր ենք գնել դե իհարկե փիսաներին, գորդիտոյին։ Հիմա ես անցնում եմ, Բետոն գնացել է տորտիյա առնի, հիմա ես անցնում եմ հատ ձվաձև սարքեմ, որ էս նոպալների հետ նախաճաշենք։ Մենք ձուն պահում ենք դրսում, ժողովուրդ, այստեղ ձուն դրսում են պահում, իհարկե նորմալ վիճակում, եթե ձուն դրսից ես առել, այսինքն ոչ սառնարանից, և բերում ես դնում ես դրսում, փչանում ա և հակառակը։ Չէ, չնայած կարաս դրսի ձուն դնես սառնարան, նորմալ կմնա, բայց եթե դրսի ձուն, դրսից վերցրել ես, բերում ես դրսում պահում ես, չի փչանում։ Դա փաստ։ Դրա համար մեր ձուն, որ առնում ենք, դրսում ենք թողնում։ Չորս հատ էլի կամ չորս հատ։ Դե մի հատ էլ։ Մի հատ էլ։ Դե մոռացա ցույց տամ, որ համեմունքների բանի տենց խանութ է։ Այսօր դժվար եմ գնել, մեկ էլ կտավատի սերմեր։ Ուզում եմ հաց թխեմ։ El subdeportista. Fue publicado por Ecos de Tinta, la editorial independiente de la esquina. Bueno, son afortunados de tener tanto talento. No exagero cuando digo que no podría dejar de leerlo. De hecho, voy a llevarme una copia extra para el club de lectura. Cuantos más mejor, ¿cierto? Muchas gracias. Significa mucho el regalo, se lo regalo. Oh, gracias. Y esto también es. Que tengan lindo día, Lisa. Y felicidades por tu maravilloso trabajo. Gracias, Lisa. Ահա, նայեք, մեր ձվածեղը, այս այստեղ նոպալներն է, ժողովուրդ, ես միշտ առնում եմ իմ ալիքում կակտուսի տերևները, իրան խաշում են, կանաչի, սոխ, չիլի են ավելացնում և ուտում։ Լիմոն։ Ahí hay más partido de Եվ լիմոն ենք վրան լցնում ու ուտում։ Ողջույն բոլորին։ Մենք գնում ենք մասնակցենք ֆուտբոլի խաղի, որտեղ մասնակցում է տալիս պուճուր տղան։ Գնում ենք տենանք խաղը, իրան բալը տանենք։ Հենց օտոյի հետ եմ։ Երևի տեքորենքս գնացել են, մենք ենք մնացել, քանի որ զբաղված ենք։ Հենց տեսնենք, շատ շոգ ա մեր մոտ, ահա որ շոգ ա։ Más adelante, Sofi. Sofía, más adelante. ¡Venga, Sofi! Háblale, Nico, háblale. Bien hecho, Nico, háblale. Nico, tú le tienes que hablar, Nico. Tú tienes la posibilidad de llegar más Bien, pronto, Nico, Nico. bien. Bien, Nicolás. Nico, Sam. ¡Ay, Chivita, que no haga nada, Chivita! ¡Que no haga nada, Chivita! Por dentro, por el otro lado, Maco. Ahí. Bien, la cabeza. Max, Max. ¿Estás bien? Sí. Vámonos. Այստեղ ճանապարհին նոր տեղ են բացել հետ գնալուց, բանի, ծովամթերքի տենց ուտելու տեղ, սենց կողքին խոհանոցն է, այստեղ նստելու վայրեր։ Կուկ։ Սրանց մենյուն է։ Այստեղ ճանապարհին սնենք, շունչ։ Խոհանոցն է այստեղ։ Մի քիչ ներքև այդ տակո ուտելու տեղն է, որ գնում էինք։ Այս կարմիր դեղին բաներով։ Հենց։ Կամ ես տեք։ Ահավոր շուք։ Մեր երեխեքը պարտվեցին, մյուս թիմը հաղթեց, բայց դեռ պուճուր են, ոչինչ, կհասցնեն էլի հաղթեն, բայց լավ բալետ էինք անում։ Que se perdieron nuestros niños. Que se perdieron Mateo y Max. Bueno, su grupo. Բայց մյուս անգամ կհաղթեն, դեռ փոքր են։ Okay, մենք փաթեթ ենք վերցրել, եկեք տենանք ինչ կա փաթեթի մեջ։ Էս բրնձով ֆիլե, ձկան ֆիլե։ Այստեղ ունենք կոկտեյլ ծովախեցգետնի և այստեղ ունենք ծովախեցգետնի ապուր, տաք հա շատ, և հացիկներ, հաց, լայմ, այստեղ էս հացիկներից ունենք։ Մեկ էլ մի հատ Sprite են տվել Բետոյին։ Ես չեմ խմի։ Ես էս մնացածը։ Ու նրանք սպասում են, որ իրանց փայ տա, բայց դե իրանց չի գալիս։ Չիլի, սոխ, սխտոր կա իրա մեջը, իրանց չի կարելի։ Հիմա Okay, եկեք փորձենք։ Սա շատ կծու չի։ Համով ա, ապուրը համով ա, կծու չի։ Այս հիմա կարանք սոուս ավելացնենք կծություն, но նպիկան է։ Ապուրը լավն է։ Փորձենք ֆիլեն։ Está bueno, ¿no? Նենց ախորժակով կերա, con provecho comí pan, ասենք, rico, rico։ Եկեք փորձենք մի քիչ, արդեն լիքն եմ, փորձենք կոկտեյլը։ ¿Quieres probar? Ինքը ծովամթերք ա, ծովախեցգետին, ձուկ, բանի, ութոտնուկի, ութոտնուկ։ Լիմոնն ենք լցնում անպայման։ No pica. Կծու չի։ Սա ութոտնուկի մասնիկներ կա։ Շատ համով է։ Շատ լավն էր։ Ուրեմն սկսել եմ հացս թխելը ու նայեք, էս ինչ պորիստի է։ Եվ գիշերն եմ ապառը դրել, այսօր առավոտը արդեն ունենք խմորը, սա էլ էսի լվալու է արդեն։ Սա էլ բան եմ անում, կերակրում եմ։ Գիշերը մի քիչ վերցրել եմ, որ բան անեմ, կերակրելու ունենամ, հա, իսկ այն մնացածը խմոր եմ արել, այսինքն, որ էնի տարա լվալու, այդ գիշերը էդի չես թափում, հա, դա խմոր եմ արել, ապառա եմ դրել։ Բայց հիմա նորից թողնելու եմ մի քիչ բարձրանա, էսի ու դնեմ սառնարան էսի արդեն։ Արդեն աչքաչափով եմ ինձ։ Թափեցի։ Ուրեմն հանել էի խմորը և թասը լվանում եմ, մի հատ էլ աղ եմ լցնում, էդ չեմ չորացնում, հա, սենց խոնավ, ու խմորը նորից էստեղ եմ դնում, որ տեսեք, որ էստեղ խմցում եմ, հա, էստեղ եմ դնում ու հիմա ինքը ընդամենը էս ցելոֆանով եմ ծածկել, ու հիմա ինքը հիմա հասունանալ ու ես ամեն կես ժամը մեկ տեսնեմ, հա, կես ժամը 40 րոպեն մեկ պետք է ձգեմ, հետո մի ժամը մեկ, հա, տենց, որ ինքը ավելի փխրուն դառնա, ավելի սենց ծակոտ գույներով լինի, հա, հացը։ Ու տենց։ Ինձ թվում է բոլորը արդեն վաղուց որ իմ հետ են, գիտեն, այսինքն այս ընթացքում սենց իրան ձգելու եմ, մի անգամ ցույց կտամ, մի 3-4 անգամ կձգեմ, հետո արդեն գնդեր եմ անում, ամենքը մի ժամ, մի ժամ, տենց 40 րոպե, մի ժամ տարբերությամբ, նայած, հա, վերջում տեսնում եմ, որ խմորը եկած լինի, հասունացած լինի, որ գնդերը անեմ։ Սենց։ Մենք էլ նախաճաշենք, էս մեկն էլ էստեղ արդեն կերակրեցի, հեսա, էստեղ կերակրեցի էս մեկը, էսի բան կլինի, կհասունանա, կդնեմ սառնարանը ու մյուս անգամ կօգտագործենք։ Մենք նախաճաշենք։ Հա, նշեմ, որ խմորը ապառան պատրաստել եմ գիշերը ժամը 1:15 էր, այնպես որ գիշերվանից տենց սկսել եմ, առավոտ շատ շուտ չեմ հելել, ճիշտն ասած, բայց տենց առավոտ զարթնում եմ ու սկսում եմ խմորի գործերով զբաղվել։ Ալո։ Բան չէ, դու ասա։ Զբաղված եմ, մամա, աղջիկդ զբաղված է, գիշերվանից խմոր է սարքել, որ հաց թխե։ Բետոն տանա, հա՞։ Հեսա նայ։ Նայ։ Իմ ստորիները չես նայում, մամա։ Հեռախոսս չեմ կարող, ինչ հավատա։ Ստիպ չեմ արել, անդի զբաղված եմ մնում, ինտերնետ չկա, Ուրեմն, ժողովուրդ, ես ուզում եմ, ես ինձ գովեմ, նայեք ինչ խմոր եմ արել։ Նոր ձգեցի երրորդ անգամ ու նայեք, փուչիկները արդեն ճի-ճի-ճի։ Օխ, շատ լավ խմոր է։ Ուրեմն, որոշել եմ, որ վերջի անգամ եմ ձգելու, ես ուր եմ տանում, վերջի անգամ ձգելու եմ, հետո մի ժամ, ավել եմ թողնելու, որ գա հասունանա։ Նայեք, փուչիկներ է անում, ույուտի միսկիս։ Okay, ու մի քիչ ավել եմ թողել, քանի որ այստեղ սառնոտ է բանը, մութ սենց հով է, թողել եմ, որ լավ հասունանա, հետո նոր գնդեմ։ Գնդելուց էլ տենց թողնելու եմ, որ լավ գնդի գա, տենց հասունանա գնդի մեջ ու նոր թխեմ։ Այսօր ճիշտն ասած դաս կա մարզումների, բայց երևի չգնամ։ Ոչինչ, հացս կթխեմ և այդպես։ Հիմա սի ծածկում եմ։ Նայեք, ինչ լավն է։ Ընտիր, всё։ Էսի մնում է, մինչև ես իմ աչքով տեսնեմ, որ սենց լավ բարձրացել է։ Ու այդ ընթացքում գնում եմ պատվերս գործում։ Այստեղ արդեն գնդեր եմ արել ու շո արդեն, բայց նայեք, բագետ եմ թխելու 3 հատ, թե 4 հատ, երկու-երկու եմ անելու, այնտեղ էլ մի հատ կա, երկու հատ կլոր, 4 հատ բագետ, տենց երկար։ Մի հատը արդեն թխվում է, էսի թխվում արդեն։ Ահագին բարձրացել է։ Այդ ձև։ Սպասում եմ, որ լինի։ Հեսա մի հատ մի քիչ հետո բարձրանամ, պատվերս էլ վերջացնեմ, որ վաղը հանձնեմ։ Պետք է հասցնեմ, վերջացնեմ, որ վաղը ծառայություն ունեմ։ Այսօր պետք է ծառայության պատրաստվեմ, ես եմ խոսքով կիսվելու, ծառայելու։ Սա։ Այսօր խառը օր էր։ Արդեն աչքերս փակվում է։ Արդեն վերջացրել եմ, ես անջատեմ։ Էսի վերջինն էր։ Մի քիչ վառել եմ երեսը։ Հեռախոս մեջ մի քիչ ավելի վառված է երևում։ Չգիտեմ ինչ է։ Այ, նայեք, շատ եմ վառել։ Okay, էսի հանեմ։ Բռնիչս վաղուց փոխելու է, ոչ մի ձև չեմ կարողանում նորը գործեմ, սկսել եմ, բայց չեմ կարողանում ավարտեմ, որ էսի փոխեմ։ Դե համար էս վիճակին է, ահանց։ Մի քիչ վառել եմ, նայեք, բայց էս քունջութ եմ լցրել վրեն, բայց թափվում է, նայեք, թափվում է, չեմ թողում։ Ինչ որ է։ Այստեղ ունենք երկու հատ հաց, կլոր հաց։ Երկու հատ, սենց երկու-երկու երկու-երկու էլի, վայ, լեզուս դրել։ Էսի առաջինն էր, սենց, չգիտեմ, մինչև ձևը սովորեցի, դրա համար սենց էս վիճակին է։ Մեկը տվել եմ էս ձևի դեկորս կնոջը։ Եվ երկուսն էլ այստեղ է։ Այստեղ։ Հենց հեսա մեկը համտեսենք։ Ուզում էի դանակով կտրել, բայց այնքան տաք է դեռ։ Եկեք սենց ձեռով կտրենք։ Ինչ մեջը փուչ-փուչ։ Ընտիր։ Դզեց։ Ապրես, Անի ջան, ապրես։ Ներեք, մազերս թացան, քիչ առաջ եմ լողացել, բայց ես չէի կարա ձեզ ցույց չտայի իմ ռեակցիան, չնայած արդեն կերել եմ, բայց վայելում եմ, ժողովուրդ, չէի ուզում գիշերը արդեն ուշ ա ուտեմ, բայց չդիմացա, ոչինչ։ Այսօր մի քիչ բան եմ արել, այստեղ բետոն պանիր առել ու մտածում եմ հիմա չայ դնեմ։ Նայեք, ասեք։ Անմահական։ Անբացատրելի։ Այ ոնց էի կարոտել։ Շատ եմ Այդպես չի դնա։ Ժամը 10:00 է։ 10:30 է։ Գիշերը։ Գնաց, ժողովուրդ, ես պետք է վայելեմ։ Ողջույն բոլորին։ Ես դուրս եկել շուկայի գնացել, հեռախոս բան թողել էի, արագ գնացի եկա։ Մի հատ թել եմ առել, որ պատվերս վերջացնեմ, չունեի։ Էս Կարոլին մուլտիկի այդ հերոսուհին կապույտ մազերով, որ վերջացնեմ, ցույց կտամ։ Եվ էս քանի օր է խանութներում ուզում եմ դեմքի շիճուկ գնեմ, Տերեից պատվիրել էի, բայց չէր եկել, էլ ու ուրիշները դուրս չեկավ կամ շատ թանկ էր մի խոսքով։ Ասացի, ես կգնամ իմ չինական խանութներ կառնեմ, բայց այդ խանութներում չկար։ Ну, ավելի ճիշտ չգիտեմ, դեմքի յուղեր էին, տենց էլ չհասկացա, մի խոսքով շատ խառն էր։ Եվ սենց հետ գալուց մտնում էի խանութները, ու սենց երկու հատ վերցրել եմ։ Մեկը բրինձի է, professional skincare, պրոֆեսիոնալ դեմքի խնամք, բա։ Սենց ոնց որ խնամում ա, այս կեսի կոլագեն, C կոլագեն, էսի բրինձ ա, էս էլ C կոլագեն, C վիտամինով։ Հակակնճռային ա էս մեկը, էս էլ ուղղակի սնուցում ա։ Հա, մեկ էլ շրթներկ եմ մի հատ դնել։ Դուրս եկավ երանգը։ Սենց ինքը մի քիչ մուգ ա ցույց տալի, շատ նուրբ երանգ ա սենց։ Չի երևում։ Բայց սիրուն ա։ Վերջացել ա իմ, վերջանալու վրա է իմ շիճուկը, որոշեցի սենց վերցնեմ։ Մի հատ է 25 պեսո։ Այո։ Եվ սա։ Շրթներկս։ Սիրուն ա։ Մենակ կոնտուրինգ ա պետք, բայց լավն ա։ Ուղղակի էսի մատ չի, մատովի չի։ Մատովի էի ուզում, բայց էսի դուրս եկավ։ Չգիտեմ։ Մի քիչ ժամը 3 անց ա երևի, քանիսն ա։ 6-ը 4-ն ա։ Մի հատ կոֆե դնեմ, թե չդնեմ։ Գնում եմ մինչև ժամը 5-ին մարզասրահ, փոխվեմ, բան տենց, մինչև այս կողմիկում։ Տենց։ Ժամը 1:17 է, ժողովուրդ, առավոտ ժամը 9-ից, 9-ից սկսել են։ Մինչև հիմա խեղճ ժողովուրդը արևի տակ, շատ շոգ է այստեղ, ահավոր շոգ է։ Մինչև հիմա արդեն դուք ծանոթ եք մեր շքերթներին, նենց ա որ շատ շոգ է, ես էլ ճիշտն ասած պարապ չեմ, զբաղված եմ, պետք է վերջացնեմ պատվերս, երեկ պետք է, յանի, երեկ էր ուզել, բայց ասացի չէ, ես չեմ կարա։ Շաբաթ գիշերը գրել ա, երեքշաբթի ուզում ա, ասացի չէ, չեմ կարա, չեմ հասցնում։ Սարպան։ Էսի մեկ, էսի երկու։ Ուրա, էս էստեղ ասել է։ Հայ, միջալոց էս պիլասոսը օգտագործել ենք արդեն։ Զարյադկան այդքան շատ չի պահում, բայց էլի լավ ա։ Դնում ենք զարյադկա, օգտագործում ենք։ Տենց, հավես ա։ Թեթև շատ։ Դեն ժողովուրդ, էդ էի ուզում, իմ հատված էի ուզում ցույց տայ։ Քանի օր ա վլոգ չեմ դրել, ուզում եմ վլոգ եմ ձեռից մոնտաժում, հեսա պետք է դնեմ էքսպորտ լինի, ու որ արդեն փորձեմ ակտիվ լինեմ, ուղղակի էս քանի օր ա շատ զբաղված էի ու հոգնած էի, հաց թխելը, այ, մարզասրահ գնալը, զբաղվածությունը, մի խոսքով դասերը, բանը տենց, նաև ծառայությունները, մի խոսքով չէի հասցնում դնել, բայց արդեն руки дошли, են որ ասում ա։ Փորձում եմ հեսա մոնտաժեմ, ներկայացնեմ ձեր դատին։ Շնորհակալ եմ, որ համբերատար եք, սպասում եք իմ վլոգներին։ Տենց, էս բանն էլ, շքերթն էլ տոն ա, Մեքսիկայի, Մեքսիկայում տոն ա, Պետոն երկուշաբթի օրը դրա համար գործի չէր գնացել, բայց այսօր ա իր իսկական օրը։ Ուրեմն, այսօր ինչի առիթով են դեսֆիլե անում, տենց շքերթ անում, և քանի որ Սալամանկա քաղաքը այդ հանքահանության բան ունի, տենց վայր, այդ ոնց են ասում, այստեղ կա քաղաքում, այստեղ շատ մեծ են նշում, չէ, հիմա ժամը 1 անց ա, 1 անց կես ա, անում են մի պա, միշտ բաների ժամանակ, շքերթների ժամանակ ամենավերջում անցնում են շտապ օգնության մեքենաները, հրշեջ մեքենաները, բայց այս անգամ տենց անցան, մտածեցի, օքեյ, վերջացավ, բան, տենց լսեցի, բայց հետո սկսեց նորից շարունակվելը։ Ուղղակի տաքրս այնտեղ ա, Պետոյի մորքուրի աղջիկներն էլ են այնտեղ, բայց սայլա չկա սպասելու, համ էլ ես գործում եմ։ Հենց, ու պետք է հանձնեմ, համ գործում եմ, համ վլոգը լսում եմ, վերջնական մոնտաժ եմ արել, բայց սենց ոնց որ վրայով մի հատ անցնում եմ, շորնկարներ բան կա ավելացնելու, պակասեցնելու, անում եմ տենց, տենց որ դնեմ։ Ուրեմն այսօր Մեքսիկայի նավթահանության, այդ նավթի, այդ մարդկանց, հա, այդ մասնագիտության մարդկանց տոնն ա։ Ընդհանրապես նավթահանության, պետրոլերո, տենց, չգիտեմ ճիշտն ասած հայերեն ոնց ա թարգմանում, հələ սպասեք հարցնենք։ Ուրեմն իմ հեռախոսի ծրագիրը, ինքը տենց ChatGPT ծրագիր է, տենց ոնց որ Siri-ի նման, որ iPhone-ը ունի, ծրագիրը Gemini է կոչվում։ Gemini։ Այս նոր հեռախոս ուլտրաները Samsung-ի ունեն, չգիտեմ ճիշտն ասած բոլոր Android-ները ունեն, բայց իմ այս Samsung-ի բաները ունեն, ուլտրա սերիաները ունեն, և ինքը ինձ ասեց, որ նավթագործ հայերեն, հայերեն նավթագործի օրն ա Մեքսիկայում։ Է։ Նայեք, ինքը սենց աշխատում ա, ինքը ոնց որ Siri-ի նման։ Հələ մի վայրկյան։ Ինքը սենց որ Siri ես ասում iPhone-ի համար, չի ձայն հանում, բայց ուղղակի սենց իրան սեղմում եմ կողքի անջատելու կնոպկային մի քիչ երկար ու լինում ա։ Ես վերջացրեցի իմ զակազը, իմ տեսքի համար կներեք, ժողովուրդ, ուղղակի ինձ հոգնած եմ։ Տենց իրա գույների հագեցվածությանը նայեք, այստեղ ուրիշ գույներ ա, իրա շորիկը, ներքևը։ Մանր-մանր դետալները։ Տենց։ Եվ հեսա դնում եմ բանի մեջ, գրեմ այդ մեկին մարդուն, որ գան տանեն։ Դե արդյոք հավանեցիք դուք, թե ոչ։ Վերջապես։ Ասել հոգնած եմ, ոչ մի բան չասել։ Չգիտեմ, երևի էլ մանր գործ չանեմ վաղուց։ Որոշել էի, որ ես մանր խաղալիքներ չեմ գործում, բայց դե обстоятельства, ինչ անած։ Տենց գրեմ հեսա, որ գա տանի։ Հաջորդը սկսենք, բայց կհանգստանամ 2 օր երևի։ Տեսնենք։